առաջինը խնդրելու եմ մեկնաբանեք ՄԱԿ-ի ամբիոնից Էրդողանի ելույթում Հայաստանին վերաբերող անդրադարձը, միայն ավելացնեմ, որ օրինակ ադրբեջանական կողմում մեծ կարևորություն են տվել Էրդողանի այս հայտարարությանը, նշելով, թե այն շատ կարևոր հայտարարություն էր եւ ինչ որ նորություններ են սպասվում։ Ինչ էր ասում Էրդողանը իրականում մեզ։ Ես եմ շնորհակալ, բարի ձեզ։ Ուրեմն Էրդողանական նախապայմանները նորույթ չեն հայաստանյան իրականության մեջ, սակայն այսօր տեսնում ենք, որ այդ նախապայմանները դարձել են պայմաններ եւ արդեն իրագործվում են։ Իսկ ՄԱԿ-ի ամբիոնից Էրդողանի ելույթում հստակ ընդգծվում է այն հանգամանքը, որ Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում պետք է լինի միայն այն պայմանները, որը առաջարկում է Թուրքիան եւ դա իսկ դորություն է լինելու։ Իսկ նախապայմանը դա ամենայն հավանականությամբ նախնարկում է Զանգեզուրի միջանցքը, որը թուրքական դարավոր երազանքն է, եւ բացի դրանից Հայաստանում իսկ առաջին նախապայմանով Հայաստանում որ կմոռացվի բոլոր այն գործիքները եւ այն գործիքակազմները, որոնք ուղված էին հայոց հեռաստանության ճանաչման գործընթացի։ Այստեղ կա երկու այսպիսի պայման, դա Զանգեզուրի միջանցքն է, որը սահմանների հստակեցում է Թուրքիայի հետ, եւ հայոց հեռաստանության ճանաչման գործընթացի մոռացության տալը։ Պարոն Աբրահամյան, երևի թե սխալված չեմ լինի, եթե նշեմ, որ ամենասկանդալային դրվագը Էրդողան Փաշինյան այս հանդիպումից, որ անգամ դժվար է հանդիպում անվանել, սա իրականում Փաշինյանի այցներ Էրդողանին, հենց այն վայրն էր, որտեղ տեղի ունեցավ հանդիպումը, Թյուրքևում, թուրքական տանը, որը թուրքական ազդեցության կարևորագույն կենտրոններից մեկը լինելով, նաև Հայաստանի, Արցախի եւ Ամերիկահայց Փյուրքի դեմ թուրքական պետության եւ քարոշչության գործողությունների համակարգման վայրն է։ Եվ հենց թուրքական կողմից են նշում, որ պատմական էր Փաշինյանի այս որոշումը այցելել, համաձայնել Էրդողանի հետ հանդիպել հենց այդ Թյուրքևում, թուրքական տանը։ Դուք ինչպես կգնահատեք այս որոշումը։ Կարելի էր գնալ այդ քայլին, թե ամեն դեպքում կարելի էր խուսափել եւ դա ավելի ճիշտ կլիներ։ Ուրեմն, այսպես ասեմ, նախ դիվանագիտական առումով սա մի ողբերգություն է, որովհետեւ թուրքերը կանչում են տարբեր պաշտոնյաների Թյուրքևի, թուրքական տուն, այն պարագայում, երբ որ այդ պաշտոնյան ինքն է դիմում հանդիպելու Թուրքիայի նախագահի կամ բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Եվ սա վկայում է այն մասին, որ հարցումը կամ միտքը այդտեղ այցելելու եղել է, հանդիպելու եղել է Փաշինյանին, եւ Փաշինյանը ինքն է գնացել այդ տունը։ Եվ իհարկե թուրքերն էլ հանդիպումը նշանակել էին այդտեղ։ Դիվանագիտական առումով սա, այսպես հարավակալքային առումով սա եւս մի այսպիսի ողբերգություն է։ Երկրորդը, Էրդողանը միշտ հյուրերին դիմավորում է մուտքի մոտ, այս անգամ նա կանգնած էր սենյակում Փաշինյանն էր մոտենում, եւ սա եւս այսպես արարողակարքային խախտում էր, որին մեր կառավարական շրջանակները եւ արարողակարքային շրջանակները այդպես էլ ուշադրություն չդարձրեցին կամ չցանկացան դարձնել։ Իհարկե այնտեղ գնալը սխալ էր, որովհետեւ սա համարվում էր այսպես նվաստացուցիչ մի քայլ Հայաստանի համար, համենայն դեպս Էրդողանը երբեք չէր գնա հայկական օջախ, թեկուզ այսպես ասենք Թուրքում, թեկուզ նույն Ամերիկայում, եւ սա կարծես թե Փաշինյանական կառավարության ցանկությունն էր հանդիպելու Էրդողանի հետ։ Պարոն Աբրահամյան, առաջարկում եմ առանձին անդրադառնանք նաև բանակցողների կազմին։ Իհարկե կհամաձայնեմ, որ առավել կարևոր է, թե ով էր նստած Էրդողանի կողքին եւ ներկայացնում Հայաստանն ու հայերին, բայց եթե նայենք Էրդողանի կողքին, Էրդողանի պատվիրակությանը նստած էր Հաքան Ֆիդանը, Թուրքիայի արտգործնախարար, որը դրանից առաջ 13 տարի գլխավորել է Թուրքիայի ազգային հետախուզական ծառայությունը, Ֆիդանի կողքին նստած էր Քալենը, Իբրահիմ Քալենը, որը, այսպես ասենք, թուրքական հետախուզությունը ղեկավարում է հիմա, բայց նաև Էրդողանի աջ ձեռքն է եւ Էրդողանական էլիտայի թոփ հնգյակի մեջ է մտնում, եթե ոչ ավելի կարևոր եւ նեղ շրջանակի, եւ նրա կողքին արդեն Ֆահրեթին Ալթունն է, թուրքական պետական քարոշչությունը համակարգող անձը, ընդ որում, որի վերահսկողությամբ եւ ուղղորդումներով աշխատում է բազմամիլիոնանոց լսարան ունեցող թուրքական մեդիան, ամենառեյտինգային լրատվամիջոցները։ Մյուս կողմից Փաշինյանի կողքին նստած էին Արարատ Միրզոյանը, Վահան Կոստանյանը եւ Նազելի Բաղդասարյանը։ Ձեր մեկնաբանությունը։ Սկսենք նրանից, որ
Էրդողանի կողքին ստացած այն մարդիկ, որոնք կարևորագույն գործառույթ են ունեցել Թուրքիայի Հանրապետության, հատկապես վերջի տասնամյակի գործնեության տասնամյակի մեջ, երբ որ էրդողանական դարաշրջանը սկսվեց Թուրքիայում, եւ բավականին փորձառու եւ գրագետ մարդիկ, որոնք զբաղված են եղել պետականաշինությամբ եւ նաեւ զբաղվել են եւ այսօր զբաղվում են Թուրքիայի անվտանգության գործերով, ահա այս պարագայում նրանց դիմաց նստած էին մարդիկ, որոնք ընդամենը փորձառություն ունեն աշխատելու պետական համակարգում եւ ընդհանրապես պետական գործառույթ կատարել 5-ից 6 տարի, իսկ մեր փոխնախարարը ընդամենը 20 քանի տարեկան է, որը չունի որևէ փորձառույթ եւ չեմ կարծում, որ կարող է շփվել նույն Հական Ֆիդանի կամ Իբրահիմ Քալլանի հետ, ուստի այստեղ եւս մենք ինչպես նշեցի, ապրում ենք խորը դիվանագիտական ողբերգություն եւ սա ցավալի է այսօրվա Հայաստանի եւ այսօրվա Հայաստանի պայմանների համար։ Հաշվի առնելով, որ Էրդողանը ընդամենը վերջերս ուղիղ խոստովանեց, որ իրենք են մտել Ղարաբաղ, Էրդողանը ասաց, ինչպես մտանք Ղարաբաղ, այնպես էլ Իսրայել կմտնենք, այս ֆրազը այդ արտաբերեց, եւ նաեւ հաշվի առնելով այն, որ Փաշինյանն ինքն էր պատերազմի օրերին նշում, որ կա թուրքական ներխուժում եւ որ դա հայոց ցեղասպանության պլանի շարունակությունն էր։ Փաստացի Թուրքիան մասնակից է կամ Թուրքիան է տվել Արցախում 5000 հայերի սպանության հրամանը։ Որքանով էր տեղին այս իրավիճակում Էրդողանի կողքին լուսանկարվել այն ժպիտով, որը տեսանք արդեն հայտնի լուսանկարում, կարող ենք ասել։ Գիտեք, այս լուսանկարը մեր հայոց պատմության մեջ մի այսպիսի շատ չտեսնված եւ չլսված վատ իրավիճակ է, որը որևէ բնորոշումների ենթարկելիսումը չի կարելի, բայց ես երբեք չէի պատկերացնի, որ Հայաստանի ղեկավարը կարող է գրկել եւ իր սրտին այսպես ամուր կպցնել մի գիրք, որը այն մարդու գրած գիրքը, որը գենետիկորեն ատում է հային եւ Հայաստանը, եւ սա փաստ է նրա տարբեր ելույթերում, եւ բացի դրանից Էրդողանը այս գրքում, այն գիրքը, որ գրկել էր այդպես ջանասիրաբար Փաշինյանը, նկարագրում է տարատեսակ իրավիճակներ իբր թե դեմոկրատացման մասին, եւ այդ գրքում նշվում է, որ աշխարհի խաղաղությամբ կամ ընդհանրապես խաղաղությամբ եւ դեմոկրատիայի հաստատմամբ չպետք է զբաղվեն 5 խոշորագույն պետությունները, այլ Թուրքիան եւս պետք է ներգրաված լինի այդ պրոցեսում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կազմն է ուզում փոխել։ Այո, ուզում է փոխել այդ կազմը, ուստի այսօր կազմը երևի թե չի փոխվել, բայց Թուրքիան զբաղվում է հարավային Կովկասով եւ Հայաստանի խաղաղության խաչմերուկի, կարծես թե այսպես կոչված խաչմերուկի, կարծես թե մասնակիցներից կամ գծողներից կամ լուսավորներից մեկը։